Սուրբ հաղորդությունը մեր Տեր Իսուս Քրիստոսի փրկագործությամբ հաստատված նոր կյանքի կերակուրն է։ Ամեն ոք կոչված է ուղղափառ դավանությամբ և սուրբ մկրտությամբ ելու Քրիստոսի եկեղեցի և ճշգրիտ կին Աստծո պատողը, տիրոջ կինարար մարմինն ու արյունը։ Եկեղեցու ներքին իրականությունը ըստ էության հաղորդական է։ Եկեղեցին որպես հավաք կամ էկզեկիա, որպես Քրիստոսի հավատացյալների միություն իրականանում է սուրբ հաղորդությամբ։ Ամեն անգամ հաղորդվելու տիրոջ մարմին և արյունը ուղղափառ քրիստոնեական հաղորդում է իր գլխին Հիսուս Քրիստոսին և սուրբ հաղորդությամբ նույն գլխին միացած բոլոր հավատացյալներից, որոնց ամբողջությունը սուրբ եկեղեցին է կամ Քրիստոսի հաղորդական մարմին է։ Սուրբ հաղորդությունը ոչ միայն եկեղեցու ներքին էության և փրկական առաքելական կենսական զորությունն է, այլ նաև եկեղեցու այս աշխարհի այլության, այս աշխարհի հավաքների, երբեմն իրենց եկեղեցի հոր ջորջող հետ չհամընկնելու խորհրդանիշը։ Լինելու աշխարհում եկեղեցին աշխարհինը չէ, որովհետև նրանում վարժվող սուրբերի սրբության կենդանի վկայությունը այս աշխարհից չէ, և այս աշխարհում որևէ հավաք կարող է եկեղեցանալ միայն ճշմարիտ առաքելական հաջորդականությամբ հաստատված սուրբ հաղորդությամբ։ Սուրբ հաղորդության խորհուրդը քրիստոնեական կրոնի գլխավոր առանձնահատկությունն է, միայն քրիստոնեության մեջ է Աստված մարդանում և մարդուն տալիս աստվածային կատարելությունը, հասնելու հնարավորությունը։ Աստված, որ անհասորեն վեր է մեր մտքերից և խոսքերից, մեր ճանաչողությունից և ճիգերից, դառնում է ճշմարիտ և կատարյալ մարդ, որպեսզի մարդը կարողանա իրական հաղորդակցություն ունենալ իր արարչի հետ։ Այնինչ հնարավոր չէ հաղթահարել ներքևից երկրից դեպի երկինք, բացված է իվերուստ երկնքից դեպի երկիր, բան Աստծո մարդեղությամբ։ Քրիստոնյայի համար Աստված ոչ թե հեռավոր անսահմանություններում գտնվող առարիչ անսկզնապատճառն է, կամ երբեմն իր զորությունը հայտնող գերագույն էությունը, այլ անընդմիջելիորեն մեզ մերձավորած սերն է մերը դարձած ճշմարիտ կյանքը, մեզ համար մշտապես բաշխվող և մեր էությունն աստվածացնող կենդանի զորությունը։ Եթե կրոնական փորձառության բուն նպատակը Աստծո հետ միավորումն է, ապա քրիստոնեական գոյաբանորեն և անմիջականորեն ունի դա, ապա քրիստոնյան գոյաբանորեն և անմիջականորեն ունի դա, ուստի քրիստոնեական կյանքի նպատակը և իդեալը ոչ թե մեզանից դուրս վերացարկված մի հասկացություն է, այլ մեր մեջ բնակվող ճշմարիտ իրականություն։ Երկնքի արքայությունը մեր մեջ է համաձայն տերունական խոսքի, այդ արքայությունն Աստծո հետ լինելու նրան մեր մեջ ունենալու և աստվածանման դառնալու զարմանալի իրողությունն է, որ տրված է մեզ սուրբ հաղորդությամբ։ Ինչպես փոքրիկ թթխմորն է թթվեցնում ողջ զանգվածը, այնպես է տիրոջ մարմինն ու արյունը, ընդխառնվելով մարդկային բնության հետ, աստվածացնում ու պայծառակերպում է այն։ Սուրբ հաղորդությունը հաստատված է մեր Տեր Իսուս Քրիստոսի կողմից խորհրդավոր ընթրիքի ժամանակ, երբ նա իր աստվածային ձեռքը վերցնելով ածը օրհնեց և բեկանեց, ասելով. «Առեք, կերեք, սա է իմ մարմինը»։ Ապա վերցնելով բաժակ ու գողություն հայտնեց, տվեց աշակերտներին և ասաց. «Խմեք դրանից բոլորդ, որովհետև դա է նոր ուխտի իմ արյունը»։ Համաձայն տերունական պատվերյանի եկեղեցին այս խորհուրդը շարունակաբար կատարում է տիրոջ հիշատակի համար։ Հիշատակն այստեղ սոսկ պատմական մի իրադարձություն, հիշողություն չէ, կամ տիրոջ խոսքերի նկատմամբ հավատարմության վկայություն,
այլ տիրոջ ներկայության մեջ հարատևելու և նրա խորհրդական մարմնի մաս կազմելու սրբազան կարգ։ Տիրոջ խոսքը նախ և առաջ ուղղված է եկեղեցուն հավատացյալների հավատքին, իր հետ միավորվելու և փրկության կենսատու շնորհներից անկախ մնալու։ Տիրոջ հիշատակի խորհուրդը Սուրբ Հոգու տնօրինական գալուստից հետո դարձավ առաքելական կարողջության և եկեղեցու սպասավորության գլխավոր ուղղությունը և առանձնահատկությունը։ Սուրբ Վերնատան առաքելների կողմից կատարված առաջին հիշատակության փրկագնված արշության մեջ բացվեց տերունական շնորհաբաշխության ակունքը և դրվեց սկիզբ եկեղեցու խորհրդական աստվածպաշտության։ Հաղորդության խորհրդի սրբազան կարգը առաքյալները մեծագույն զգուշության փոխանցել են եկեղեցուն անաղարտորեն պահպանելու մինչև լրումը ժամանակների։ Այս մասին է ուսուցանում առաքյալը, որովհետև ես ընդունեցի Տիրոջից, ինչ որ ավանդեցի ձեզ այն, որ Տեր Հիսուսը այն գիշերը, երբ մատնվեց, հաց վերցրեց, զգուհացավ, բեկանեց և ասաց, սա է իմ մարմինը, որ ձեզ համար է, առեք, սա է իմ հիշատակի համար։ Նույն ձևով էլ ընթրիքից հետո վերցրեց բաժակը և ասաց, այս բաժակը նոր ուղտ է իմ արյունով, առեք սա իմ հիշատակի համար, քանի անգամ էլ որ խմեք, քանի անգամ որ այս հացն ուտեք, և այս բաժակը խմեք, պատմեք Տիրոջ մահը, մինչև որ նա գա։ Հաստատելով Սուրբ Հաղորդության խորհուրդը եգիպտական ծառայությունից դեպի ավետիած երկիր անցումը խորհրդանշող Պասեքի կամ Զատկի երեկոյին, Հիսուսը եզրափակեց հին ուխտի ստվերակերպ զոհերի մատուցումը և ինքը իրեն մատուցեց որպես կատարյալ զոհ, ազատագրելով մեզ մեղքի ու մահվան կապանքներից և երկնքի արքայության ժառանգորդներ դարձնելով։ Նա նոր Զատիկն է և անմահ գառը, ով մորթվեց խաչի ավիտենական զոհասեղանի վրա, իր մահով և հարությամբ մեզ մասնակից դարձրեց նոր Զատկական անցումին երկրավոր պանդխտությունից դեպի արքայություն։ Քրիստոս, որպես ավիտենական քահանայապետ, իր Սուրբ Խաչի չարչարանքներով և մահով ինքն իրեն որպես հաշտության պատարակ մատուցեց, որը մեր բոլորի մեղքերի քաղության համար։ Նրա արյան հեղումը դարձավ լրումը ահարոնական քահանայագործության արյունոտ պատարակների, իսկ Մելքիսեդեկի անարյուն քահանայագործության ընծաները հացն ու գինին դարձան նոր ուխտի փրկական քահանայագործության նշանակները։ Մարդկային կյանքի և ուրախության խորհրդանիշերը դարձան երկնային կյանքի և Աստծո հետ երանական միության նշանակներ։ Տիրոջ օրհնության բացի բազմացումը և հազարների կերակրումը նախօրինակն է Սուրբ Պատարագի կենդանի հացի անհատնում առատության, իսկ Կանայի հարսանեկին ջուրը գին ու վերածելու հրաշքը ազդարում է մարդու որդու փառավորման ժամը և մահվան վրա տարված հաղթանակի ուրախությունը, որը հանապազ բաշխում է Սուրբ Եկեղեցում որպես նախապատկեր երկնավոր հարսանեկի։ Սուրբ Հաղորդությունը մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչի վրա մատուցած հավիտենական պատարագի շարունակական խորհուրդն է եկեղեցու կյանքում։ Համաձայն առաքելական ուսուցման Սուրբ Հաղորդությունը հոգևոր կյանքի շարունակականության, սրբության, քրիստոնեական սիրո, առաքինագործության, եկեղեցու ներքին աստվածպաշտության աղբյուրն է։ Եղբայրներ, ուրեմն համարձակություն ունենք Հիսուսի արյամբ մտնելու սրբարանից ներս այն նոր և կենդանի ճանապարհով, որ նա բացեց մեզ համար վարագույրի միջով, որ իր մարմինը, և մեզ կանա ունենալով Աստծո տան վրա մոտենան ճշմարիտ սրտով հավատքի լիությամբ սրտներս մաքրած չար խշմտանքից, և մեր մարմինը լվացած մաքուր ջրով։ Համոր պայենք անխաղթ հույսի դավանությունը, քանի որ հավատարիմ է նա և խոստացավ,
ով խոստացավ և հոգ տանենք միմյանց սիրո և բարի գործերի հորդորելով և զանց չառնենք մեկտեղ հավաքվելը, ինչպես որ սովոր են անել ոմանք, այլ խրախուսենք միմյանց և այն ենքան ավելի, որքան տեսնում եք տիրոջ օրվա մոտենալը։ Հաղորդությունը եկեղեցու փրկական խորհրդագործությունների և շնորհաբաշխությունների լրումն է։ Եկեղեցու որոշ գործերն ուղղված են դեպի տիրոջ մարմնի և արյան կենարար խորհուրդը։ Այս առումով տիրոջ մարմնի և արյան հաղորդությունը խորհուրդների խորհուրդն է և եկեղեցու սիրտը, որի կենարար երակներից են ծնվում և որի շուրջ են հավաքված Աստծո տան բոլոր գանձերը, Աստծո տան բոլոր գործերը։ Որպես մեր երկնավոր քահանապետ Քրիստոսն ինքն է, որ մատուցում է Սուրբ Պատարագը քահանաների միջոցով և ինքն է, որ մատուցվում է։ Միայն առաքելական հաջորդականության փոխանցված վավերական ձեռնադրություն և օծում ունեցող քահանաները կարող են պատարագ մատուցել։ Պատարագի էական նշաններն են բաղարջ կամ անթթ խմոր հացը և անապակ գինին, որոնք Սուրբ Հոգու սրբագործությամբ փոխակերպվում են Քրիստոսի մարմնի և արյան։ Անթթ խմոր հացը և անապակ գինին, ըստ այ եկեղեցու հայրերի, խորհրդանշում են տիրոջ մարմնի անապականությունը։ Հացի և գինու նշանների ներքո ճշմարտապես և էապես ներկա է ինքը կենդանի և փառավորյալ Քրիստոսը, մարդացյալ բանն Աստծո։ Սուրբ Գրիգոր Տաթևացի այս մասին գրում է. «Պատահմունքն ու որակը մնում է հացի և գինու մեջ, իսկ գոյացությունը փոխարկվում է Քրիստոսի մարմնի և արյան չորս պատճառով»։ Նախ մենք զգայաններով պատահմունքների միջնորդությամբ հասնում ենք գոյացությանը, քանզի պատահմունքները գոյացությունների անբաժանելի հատկանիշներն են։ Երկրորդ, պատահմունքները մնում են, որպեսզի մենք կարողանանք մոտենալ սրբությանը, քանզի եթե հայտնի տեսքով միս և արյուն լիներ, ոչ ոք չէր համարձակվի մոտենալ։ Երրորդ, որպեսզի վարձատրվենք հավատքով, որովհետև հավատքն անտեսանելի նկատմամբ է, որն է գոյացությունը։ Ուստի պետք է աչքով տեսնել զգալիները, իսկ մտքով հայելի իմանալին և երանվել ըստ այն խոսքի, որ Տերն ասաց Թովմասին. «Դու հավատացիր, որովհետև ինձ տեսար երանի նրանց, ովքեր առանց տեսնելու կհավատան»։ Համաձայն տերունական խոսքի պատարագը նաև մատուցում է մեղքերի թողության համար։ Յուրաքանչյուր քրիստոնյա խոշորագույն զղջմամբ և ապաշխարության պետք է մոտենա տիրոջ մարմնի և արյան Սուրբ Խորհրդին։ Անարժանության մոտեցողներին խիստ զգուշացումներ է անում Սուրբ Պողոս առաքյալը. «Ահա թե ինչու որ ուտի այս հացը կամ խմի տիրոջ այս բաժակն, անարժանորեն պարտական կլինի տիրոջ մարմնի և արյանը, թող մարդ նախ ինքն իրեն փորձի և ապա ուտի այդ հացի ու խմորի այդ բաժակից, որովհետև ով ուտում և խմում է անարժանորեն, իր իսկ դատապարտությունն է ուտում և խմում, քանի որ չի տարբերում տիրոջ մարմինը այլ հիրավուրներից»։ Դրա համար իսկ ձեր մեջ բազում հիվանդներ և ցավագարներ կան և շատերն էլ մեռած են, սակայն պետք չէ կեղծ զգուշության պատրվակով հեռու մնալ հոգևոր կյանքի գլխավոր սրբությունից։ Եկեղեցին օրդորում է հավատացյալներին հաճախ հաղորդություն ստանալ գոնե տաղավար տոներին։ Սուրբ հաղորդությունից երկար ժամանակ կտրված մնալը կարող է կործանալ հետևանքներ թողնել մարդու հոգևոր և կյանքի վրա և իսպար չորացնել այն։ Սեփական անարժանության զգացումը պետք չէ հասնել հույսն Աստծուց կտրելու աստիճանի, որովհետև յուր Սուրբ հաղորդությունն է մեր հոգևոր կյանքի նորոգման աղբյուրը։ Այս մասին Սուրբ Բարսեղ կեսարածին ուսուցանում է. «Ոչ ոք անուսաբար թող չհեռանա և սնոտի երկյուղը պատճառ չբերի, այն երկյուղ չէ, այլ արհամարանք, քանզի սա երկնքի արքայության դուռն է և նույն ինքը արքայությունը, որ Քրիստոսն է, Աստծո որդին և մեր Աստվածը և սրբությամբ մոտեցողները անջնջելի կերպով որդեգրում է
երկնավոր հորը։ Սրբազան պատարագ հայ առաքելական ուղղափառ Սուրբ Եկեղեցու Մեսրոպ Քահանա Արամյանի։ Չար կամար հրաց նորա և ամեն այն չար զորդն է նորա հրաժարելով հրաժարի։ Հրաժարի մի սատանայև ամեն այն խապեղթեն է նորայի պատրանաս նորայի խորդոս նորա, ի գրացիս նորայի չար կամաս նորայի չար հրաշտակաս նորայի չար պաշտորեիս նորա, ի չար կամար հրաց նորայև ամեն այն չար զորդն է նորա հրաժարելով հրաժարի։ Հրաժարիմ կի սատանայև ամեն այն խապեղթեն է նորայի պատրանաս նորայի խորդոս նորայի գնացիս նորայի չար կամաս նորա, ի չար հրաշտակաս նորայի չար պաշտորեիս նորայի չար կամար հրաց նորա, և ամեն այն չար զորդն է նորա հրաժարելով հրաժարի։ Ապա դառնանք ի լույս աստվածության։ Ոս նորային և ահատար կամերակատար սրտիրս այն աստված ամերանցին և ասկիստը, այն է ծնով, որ որ է պտոխով կույսը։ Ավանայք սպան աստված այն է ծնյան և սյանի որ է նախկան սարիցյանս, ոչ է մեր ոչ կրծրան, որ կար հայր հայր դմին է ուտին։ Ավանայք սուկ ոտին աստված այն է հրժանը, ոչ ծնյանը կրխյանի որեք կրակից որ է պարակից, որ փող։ Հավատան զերպույթուսում, մի վերություն մի ասպատություն, որ ջերիկ ասպաս կա մի ասպաս, մի կարս մի կարգարունություն, մի իշխանություն առալիչ երելյաս և պանգերդությունց, հավատան պեկերեցիսում, ես հողություն մեղաց հավորությաչները, հավատան զմինը գերի ծանցանց, ման ասպաս ծնյանի որ է նախկան սարիցյանց, իշամնակ իչ ասպածածի կույսը Մարիան, Հավիան կարել է նորա միավորյած ընդյուրում ասպածությանց, ինանիսեր շուշկարանակորդի, Ավարախյուսի երեջև ասպածին կատարյան մարկատարյան ողտոր է մտորդ եր մանդը, մի անձըմ իտեմ է միավորյան ընդյուրում ասպածին պատացերանան Հավատանց դերդներից ինսկրիստոր ժորջանի վերայ եմնի, հետ երես ունամաս հինջանի ուշանդությունց, հայր մերուս մկան նայր որդին սիրելի, երբ հոգիսուն բաղովնակ էր միջյան ու վերանդրա, հողծյանի սատվը և աղթյանդրան, Մարդին են երդյանի երեսմանի միամորյալ ասպատությանպը և ոգբողը միջանի դժողոս ամբաժրների ասպատությանպը, Հարուզյան ոգբոցը, ամերյալս դժողոս և ազատյանս ոգիս, հերկերի սատությանության Հավատան և սատություն ուղոցոց արդարությն կյանքանի կենական, երբ է ավրացն տանջարկան։ Մեր ամենասուտ երկության հոր և ոտվոյվոքույի սրպով, մեր ուծյարը մասկությով, Հոստովանի մարաջասրով եմ սրպո աստվածասնին ե Կանսի մեղա խորդով, բանիմ և գործով, կամայն ակամայն, գիտությամբ և անգիտությամբ մեղա աստությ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 ու Մեղա հոգովս և զորությամբ սորա, մտոքս և շարժմամբ սորա, մարնովս և զգայությամբ սորա, մեղա զորությամբ հոգույս, խորամանկությամբ, անզգանությամբ, անդգնությամբ և երջոտությամբ, ճորայնությամբ և ժլատությամբ, զեղությամբ և անիրավությամբ, ճարահավանությամբ, կուրսահատությամբ և թերամտությամբ մեղա աստությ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  Վերաճան խորդով մտածսնեն ուծյամ, դուրությամ, որնեկական խորդով, արվական, իգական, անասնական, գրաստական, գազանական, իգիշերի և իտվնջամ, երազական գիչությամ և անորջական գաշախտրությամ մեղարսությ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 ամ մարմույս և զազրագործությամբ իպես սախտս, հեշտարն լրությամբ լսելյացս, Հալատության պատճացս, ծանկության սրտիս, իգության պրնգացս, բաղշոտության բերավույս,
անժուշկանությամբ, չվայտությամբ եւ արդեսությամբ մեղացնում։ Մաստված Բոգ։ Մեր աչարաբանությամբ ես վիսը տախոսությամբ սուտ եւ մարդ եւ նազանցությամբ, հակարակությամբ, վիճաբանությամբ, բանսարկությամբ, շոգմոգությամբ, սուտ դատարկաբանությամբ եւ ծաղու, զրախոսությամբ, հերձախոսությամբ եւ ալիցաբանությամբ, դրդոջերով, դժգոյելով, բամբասելով եւ հայելով մեղացնում։ Մաստված Բոգ։ Մեղազորության ձեռացս ագայելով, զրկելով, հականելով, սպանանելով եւ այդ քաշ ուսացելով մեղաստուծով։ Աստված Բոգի շնորհեսցե։ Մեղ ամենայն հոտված օքշիվածույս եւ ամենայն անթամոք մարդույս ընկերս գայարանոքս եւ ես եկի շարժմամբս վերանված ոտնահարությամբ եւ արաքաշ մեղկությամբ, հայ եւ արա կոտորելով զարաշմոցն մեղանչելով եւ երկուցն չանշաբակոլով մեղաստուծով։ Աստված Բոգի Հայրը մեր այոտիցս հանցանոք մահացուներով, հպարտության, նախանձու, բարկության, ծուլության, ագահության, ողրամոլության, վրջախողության և մասամսոցին մեր աստուծով։ Հայրը մեր ամենայն պատվիրանացն աստուծով, հանձնարարելիացն և հրաժարելիացն, զիվոջս հանձնարարականսը կատարեցի, և ոչ երաժարելիացն հեռացա, զորենս արի և հորինացն եղգացա, Իքարքս Քրիստոնեության հրավիրեցա եւ գործովս անարժան գտա։ Գիտելովս չարը կամ ավկորացա եւ իմ բարյաց գործով ես ինձ էլ հեռացա։ Վայից, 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 զորն ասել կամ զորն խոստովանին, զիանքին են հանցանքին, անասել են անորենությունքին, աններել են ցավքին եւ անբժշկել են վերքին մեղածն։ Հաշտության եւ բարեխոսակմյացի ոգին Աստծո իշխանությանը որդուգալ է, ես ազակեցես մեզ կապից մեղած մերոց առաջեմ ասկես։ Ողորմես ձեզ ես մարդասերն Աստված եւ Թողություն շնորհեցի ամենայն հանցանածներով, խոստովանածներով եւ մոռացելով եւ ես գարգավոր սպանայական իշխանության եւ հրամանատար Աստվածային ձեզ արձակեցեք երբի եղիցի արձակյալ հետինս նորին բարին արձակեմ ձեզ ամենայն մասնակցությունը մեղասիրոց Ի խորհրդոց Իվանից եւ Գորձոց հանուն եւ Օթոյ եւ Օքուից հող եւ դարձական ձեզ խորհուրդը Սուրբ Եղիսով զիզորիչ գործից այդ բարիս եղիցի ձեզի բարեգործություն եւ փառս հանդերձալ կենացն ամեն հիշեր չիրս մեզ առաջի անմահ կարին Աստուծո։ Հիշյալի չի կարողացան բարի օրդուն Աստուծո։ Ամեն։ Հայր մեր ոգեկինս է Սուրբ Եղիսով, եթե շարքայություն քո Մեղա խորթով, բարիվ եւ գործով եւ ամենայն մեղով զորգործել մարդիկ։
մեղա առաջ եմ ձեզ խնդրեցեք վաստի Աստծո թողություն։ Որնեսի քեզ Աստվածը զորը եւ թողություն շնորհեցե ամենայն հանցանած փոցանցելուն եւ աշխուս եւ առաջակային փրկեցի եւ հաստատեցի ամենայն գործս բարից եւ համբուցես քեզ հանդիքա կյանսն ամեն։ Ազատեսեր ձեզ մարդասեն Աստված եւ թողցես ամենայն հանցանած ձեր տածե ժամանակ ապաշխորելով եւ գործելուս բարից եւ ուղեսի առաջակա կյանս ձեր սորով սուրտ հոգուդը զորը եւ օրնացն եւ լավ Հավիտյանս ամեն։ Իշե ջիրենց մեզ առաջանման գարին աստուտ։ Իշյալի չի կարաջան մավուր գույն աստուտ։ Thank you.
Ամենի որդի եւ Աստված եւ Արմայություն, որ անձնարը բառնարի սրբուած մոտասը եւ իմին չուսեն։ Ամբուղ փոխելից մարդ եկյալ հաշեցար Քրիստոս Աստված մեն մավ ամբս բակողեցեն։ Մինդի սրբո երորդ ութեն են հարավորակի ծնդոր եւ սրբո կեցոս մեզ։ Yeah, here's my name.
Քեզ վայելել ուրույն Աստվածը Սիոն եւ քեզ տացին աղոթ Երուսաղեմ։ Ընթերցվածը Պողոս Առաքյալի Թեսաղոնիկեցիներին ուղղված արձակիցը։ Պողոսը, Սյուղյանոսը եւ Տիմոթեոսը Թեսաղոնիկեցիներից ող եկեղեցուն մեր Հայր Աստծո եւ մեր Հիսուս Քրիստոսով։ Շնորհ ձեզ եւ խաղաղություն։ Միշտ գոհություն ենք հայտնում Աստծուն ձեզ համար, բոլորի հիշատակելով մեր աղոթքներում, անդադար հիշելով ձեր հավատի գործը, սիրո վաստակը եւ հույսի համբերությունը մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստծո եւ մեր Օր առաջ։ Սիրելի եղբայրներ, գիտեք, որ ընտրվել եք Աստծու կողմից, մեր ավետարանը միայն խոսքերով չքարոզվեց ձեզ, այլ նաեւ զորությամբ, Սուրբ Հոգով եւ կատարյալ վստահությամբ։ Գիտեք նաև, թե ինչպիսի ընթացք ունեցանք ձեր մեջ ձեզ համար։ Եվ դուք նմանվելով մեզ և Տիրոջը, ընդունեցիք խոսքը բազում նեղության մեջ Սուրբ Հոգու ուրախությամբ, օրինակ հանդիսանալով բոլոր հավատացյալներին, որոնք Մակեդոնիայում և Աքայայում են ձեզնից հնչեց Աստծո խոսքը ոչ միայն Մակեդոնիայում և Աքայայում, այլ նաև առաստված ձեր ունեցած հավատը սփռվեց ամենտեղ։ Այնպես որ մեզ պետք չէ մի որևէ բան խոսել այդ մասին, քանի որ մարդիկ իրենք իսկ պատմում են մեր մասին, թե ինչպես եղավ մեր մուտքը ձեր մեջ, եւ թե ինչպես կուրքերից դացակար Աստված ծառայելու համար կենթանի եւ ճշմարիտ Աստծուն եւ սպասելու երկնքից նրա որդու Գալստյան, որին հարություն տվեց նա մեռելներից Հիսուսին, որ պիտի փրկի մեզ վերահաս բարկությունից։ Ալելույա, ալելույա, որդիս ես ներոնությունի նոր, որդությունում այկ եմ ես ինկուտ։ Ալելույա, Իսկ արդյոք պոկու չեք բավական,
Wasser einer sie, o Kai. Ein Zahnung im Schuschanen, wo es sagte, wo ich gerne immer tute. Als Enses, je wohl so am Oben an der Einig Parse, nicht geht es an die Prämus, mir und Sane. Ich geht es fort, an der Einig Sori, was ich bei ihr und sein Kanäli. Als Quatsch ein Bös geht es an der Volchat, je wer sein Averes ist, der Abad. Je tut mich im Dreck, sie tschudice, kam sie tschampice, je mir es war noch, Sie seien am Ende ein Ethanonskal, schnell ich im Treff. Als er heil gibt er, sie bitte ein Amen ein. Beiz getreht sagt er, sei kein Dünas du so. Je wein am Ende ein, aber er
Oh.
ciebie tak na kucia, mnie kucia mnie pora na kucia, mi patra mogę zapełcia, mi je kucia pierwicie ja na kucia, a już i paru pasmu do piami sądzi, tata ja na kucia. Lecia si do mnie pana wyrała mnie i porto paru czaka, suka ozara ci zrbo se wam z was kucia, nie pierwszy kucia kucia mieszko, a wóra kucia nie kucia kampa, ale świat miarę miro je pędzi Jezusi Chrystusi, Jezus se je borne si. Ancora che sogna cavagliero
Oh,
saka, dane ne ukada, mes do varta veti, je gri koi da e kasloi, je gri se si kada e sloi, ova no volok ne sloi, je gri koi mo se si da te vacia, je se po gri koi se azem ne si si az, ova se va vida sa e stavljaj, je gri si ša da mi sur pata e saže. Thank you.
պարտության թե իմտակած հարստության մեջ չէ։ Ողջունում ձեզ սիրելի բարեպաշտ հավատացյալներ, երբին այս իրանքնորյա պատարագին միմյանց հատուպեցին և մասնակցում ենք այս ուր խորհրդին և քրքին մեզ համար առիթ է ստեղծվում խորելու ևս մի կարևոր մեր արդիական կյանքում բոլորիս առնչվող խնդրի մասին, որը իրոք բոլոր ժամանակներում քրիստոնյական դարաշրջանի եղել է շատ արդիական, շատ կարևոր և մշտապես ուշադրության արժանի մի երևում։ Գիտեք, տարբեր տեսակի մեղքեր կան, տարբեր տեսակի վատ կապվածություններ, սովորություններ կան, լինի դա հարբեցողություն, լինի դա հոգրավորություն կամ այլ տեսակի, որոնցից մարդը կարող է մեկը միշտ ազատվել և ապրել իր առօրյան կյանքով։ Սակայն ագահությունը իր երևույթով շատ խորն է, շատ վտանգավոր է, որովհետև այն անընդհատ հետապնդում է մարդու, կյանքի հոգսերը բռնում են մարդու, ստիպում են այս կամ այն քայլերը կատարել։ Եվ մարդը ակամա կերպով չի նկատում, ինչպես հայտնում է, 1, 2, 3, 4 կաթիլները շատանում են, որ հայտնվում է ագահ մարդու կարգավիճակում։ Անկախ նրանից մենք եկեղեցի գալիս ենք, հավատք, մեր մեջ զոր ենք աշխատում ենք, վար պահեմ, թե ոչ, այն բոլորին է հետապնդում։ Եվ սա պահածում է, որինդեմ իրապես լուրջ պայքարը մենք մղել։ Այսօրվա ավետարանագրն ընթերցվածքի շարունակության մեջ Քրիստոս բերում է մի պատմություն մի առակ կապված ագահության հետ։ Եվ նրանց մի առակ պատմեց և ասաց. Մի մեծահարուստի արտերը առատ բեր տվեցի և նա խորեց իր մտքում և ասաց. Տեսնեմ ինչ կարող եմ անել, քանի որ բերքս կուտակելու տեղ չկա։ Գիտեմ, ասաց նա, թե ինչ պետք է անել, կքանդեմ իմ շտեմարանները և ավելի մեծերը կշինեմ և այնտեղ կհավաքեմ ծորենը և իմ ամբողջ բարիքները։ Եվ ինքս ինձ կասեմ, ով մարդ, շատ տարիների համար ամբարված բազում բարիքներ ունես, հանգիստ արա, կեր, խմի և ուրախ եղիր, Աստված նրան ասաց, անմիտ, հենց այս գիշեր հոգիդ քեզնից պահանջելու է, իսկ ինչ որ պատրաստել ես, ումն է լինելու, նույնպես նաև նա ով իր անձի համար գանձ կհավաքի և Աստծով չի հարստանա։ Եվ իր աշակերտներին ասաց, դրա համար էլ ասում եմ ձեզ, հոգ մի արեք ձեր հոգու համար, թե ինչ եք ուտելու և ոչ էլ մարմնի համար, թե ինչ եք հագնելու, որովհետև հոգին առավել է, քան կերակուրը և մարմինը քան հագուստը։ Սիրելի բարեկամներ, այս մեծահարուստի պատմությունը շատ տարածված երևույթ է մեր կյանքում և այստեղ էականը հարուստ լինելը չէ, այստեղ էականը վերաբերմունքն է սեփական ունեցվածքի հանդեպ։ Նախ մարդ պետք է միշտ վառ պահի դիտակցությունը, որ ինչ ունի Աստուծո է ստացել և իր գործը երկրի վրա այդ ամենը ճիշտ կառավարելն է, Աստվածը հաջող գործի դնելն է այդ ամենը։ Եվ այստեղ անմտությունը մեծահարուստի չի սահմանափակվում միայն նրանով, որ ահա ես մինչև երկար տարիներ ապահովված եմ, սա էլ մեծ անմտություն է, սակայն հիմնական անմտության պատճառը այս մեծահարուստի կայանում է նրանում, որ նա իր անձի մասին է հոգ տանում այդ ունեցվածքը Աստծուց ստանալով։ Ինչ որ մեզ Աստված տալիս է, դա մեծագույն հարստություն է յուրաքանչյուրիս, մեր կարողությունները, ընդունակությունները, հաջողությունները, ձեռքբերումները, ոչ միայն նյութական, այլ մտավոր, հոգևոր բոլոր ունակություններն ու կարողությունները, այս ամենը մեծագույն հարստություն է Աստծուն ստացած, որի նպատակն է մեր կյանքում գործի դնել և Աստծո առաջ բարի մտնում է բերել։ Սակայն մարդը ընկնելով այս աշխարհի ազդեցության տակ,
Մտած որանալով, որ Աստված պարգևում է մեզ ամենայն բարիք եւ հաշվետու ենք բոլորս Աստծո առաջ, որանալով սիրելի բարեկամներ, որ նա է բոլորին կերակրում եւ խնամում, պետք է կարողանանք վստահել Աստծուն։ Եթե մենք կարիքավորին օգնում ենք, չպիտի մտածենք, որ վաղը մենք կզրկվենք ինչ-որ դրա պատճառով, ինչ-որ նյութական բարիքից։ Եվ դրա համար Քրիստոս շարունակելով այս խոսքը, այստեղ մեզ բերում է օրինակները, թե ինչպես նա կերակրում է տարբեր հույսերի, կենդանիների, ծաղիկների, եւ դրանով սովորեցնում մեզ վստահել մեր կյանքը Աստծուն։ Եվ ամեն իրավիճակում, երբ մեզ միտքը ելնելով աշխարհի հանգամանքներից թելադրում է վարվել ինչպես այս մեծահարուստը, ուտակել եւ ամբարները մեծացնել, մենք պիտի հիշենք, որ մենք հոգևոր էակներ ենք, որ մեզ քրիստոնյաներ եւ ունենք Աստուծո առջեւ մեծագույն պարտականություններ։ Եվ որ մարդը ստեղծում է նյութական արժեքներ իր ազգական բարիքի համար, եւ աշխարհը ամեն ինչ տալիս է մարդուն, եւ ի վերջո մարդը այդ ամեն ինչը վերադարձնելու է աշխարհին եւ մեզ փողի գնա այս աշխարհից, ինչպես էլ մեզ եկել է այս աշխարհ։ Եվ կարևորը նա է, թե ինչ ենք մեզ հետ տանելու երկինք։ Մենք չգնանք ներկայանալ Տիրոջը, այլ մենք պետք է այստեղից հարստություններ տանենք։ Ի՞նչ հարստություն։ Հարստությունը դա հոգևոր արժեքներն են, մեր բարի գործերը, սկսած մեր հավատքից, մեր աղոթքներից, մեր բարի գործերից, ողորմածությունից, համբերատարությունից, խոհեմությունից, խոնարհությունից եւ բազում այլ առաքելություններ կան, որոնք մենք պետք է անընդհատ մեր մեջ աշխատացնենք, վառ պահենք, մեր բարի պտուղները բերենք Աստծո առաջ, վարձ ձեռք բերենք հավիտենական կյանքի համար, գանձեր ուտակենք երկնային արքայության բանկի բանկում մեր հաշվին, որը աստորեն ոչ մեկ մեզանից գողանալ, հափշտակել չի կարող։ Սրա մասին է խոսքը գնում, որ մարդը կարողանա այդ անընդհատ իրեն վերահսկի եւ իր ունեցվածքը Աստծուն ստացած, թե մտավոր, թե հոգեոր, թե նյութական, ճիշտ կառավարի ոչ թե սեփական անձի համար, այլ Աստծո կամքը կատարելու։ Երկնային արքայության մեջ վառ սերն է հաստատում կանգնած եւ ընդունում է նրանց, ովքեր իրապես սիրով գալիս են, ովքեր զիված են լինում սիրով, սերը լույս են արտացոլում իրենց կյանքում, եւ ահա երկնային արքայությունը ընդունում է այնտեղ այդպիսի մարդկանց։ Բավական չէ մեղք չգործել, բավական չէ զղջալ, թողություն խնդրել։ Պատկերացրեք, սիրելի բարեկամներ, Քրիստոս եկավ իր զոհաբերությամբ մեզ այդ օրինակը ցույց տվեց, որ մենք միմյանց սեր հոգատարություն փոխանցենք։ Ուրեմն, նայեք այս մեծահարուստի օրինակ, նա չէր թալանել, չէր գողացել, կաշառք չէր վերցրել, Աստված իրեն մերկ էր տվել, հասկանում եք։ Եվ ահա բավական չէ չգողանալ, չթալանել, կաշառք չվերցնել, արդար քրտինքով հաց վաստակել կամ Աստծուց նվեր ստանալ, այդ պետք է այդ ամենը գործի դնել, սիրո լույսը վառել մեր սրտում, մեր հոգում, մեր մտքում, եւ որպեսզի մենք լինենք աղ հասարակության մեջ, մարդկանց մեջ, աշխարհում, որպեսզի կարողանանք արքայությունը ժառանգել։ Բավական չէ զղջալ մեր մեղքերի համար եւ փողոցում ստանալ, պետք է ապրել քրիստոնյական լուսավոր սիրո պատվիրանի համաձայն, ուտակել գանձեր հավիտենական արքայության համար։ Սա է մատնանշում Քրիստոս եւ այս եւ բազում այլ առակներում մենք վերաբերող տաղանդներին եւ այլ դրվագներին պատմում է, հասկացնում է, որ մենք ունենք հնարավորություն փրկության ոչ միայն հետ մեր մեղքերից մեզ հեռու պահելով, այլ անպայման Աստծո սիրո պատվիրանը գործի դնելով բոլոր բնակավարներում։ Կուզենայի բոլորիդ մաղթել սեր, մաղթել լույս, ջերմություն, թող Աստված փոխանցի այս սուրբ պատարագի միջոցով բոլորիս համար իր աստվածային հոգևոր մեծագույն գանձերը, բարի մեր միտքը, հոգին, եւ այսպես ասենք, ներկուստ հեղափոխություն իրականացնի, վերստին եւ վերստին,
որպեսի աշխատենք այդ սերը մեր մեջ ստանալով արտացոլենք մեր շրջապատող մարդկանց համար։ Սեր շնոր խաղաղություն ընդամենեսյանս ամբողջ։ Երկուր մեզ համարձակած այն, բարբարով բարավս մերանստեր, տարտարս կեզ եկավոր տայնիր կերևասեր։
putiau, voi ciale ptice pași mici meru, să e chia cuis, aruciun, cavociun, e tovociun merat, să vă să să țec, chiar la stomeno, să vă să să țec, e de-a multa ca voi, smerul va mai, unde stic dară-s, e o beiată. Մեղա ամենասուրբ երրորդությանը, որ եւ որ քո եւ որ քույր սրբո մեղոցալ եմ Աստուծո, Խոստովանիմ առաջի Աստուծո եւ սրբո Աստված ազգին եւ առաջի ամենայն սրբոց եւ առաջի կոտեն այն, ձամենայն մեղը զորգործալ եմ քանզի մեղա խորհրդով բանիք եւ գործով, կամա եւ ակամագիտությամբ եւ հանգիտությամբ մեղա. Աստված ողջույն շնորհեցրե։ Մեղա հոգովս եւ զորությամբ սորա, մտոքս եւ շարժմամբ սորա, մարմնովս եւ զգայությամբ սորա, մեղ ազորությամբ հոգուս, խորամանկությամբ, անզգամությամբ, հանդգնությամբ եւ երկչոտությամբ, շրայլությամբ եւ ժլատությամբ, զեղությամբ եւ անիրավությամբ, չարահավանությամբ, բուսլատությամբ եւ տերամտությամբ մեղ Աստուծո։ Աստված ողջույն մտածես, նենգությամբ, հատելությամբ, թեթի, մախանով, հաճախանով, ծուլությամբ, Պորնկական խորհրդով արգական, իքական, անասնական, դրաստական, գազանական, իգիշենի եւ իտվենջան, երազական գիտությամբ եւ անրջական գարշախտելությամբ մեր Աստված ողջույն շնորհեցրե։ Մեղա ցանկությամբ մարդուս, հեշտությամբ, ղեկությամբ, հորաճման քնով, շարժությամբ մարդուս եւ զազագործությամբ իպես տեսախտս, հեշտանալությամբ լսելածս, արատությամբ աչածս, ցանկությամբ սրտիս, իգությամբ ռանգածս, պակշոտությամբ բերանույս, անժուշկալությամբ, շվայտությամբ եւ արդերությամբ մեղա Աստված ողջույն շնորհեցրե։ Մեղա չարաբանությամբ լեզվի, ստախոսությամբ, սուրկերտմամբ, երթմնազանցությամբ, հակառակությամբ, վիճաբանությամբ, բանսարկությամբ, շոգմողությամբ, քսու, դատարկաբանությամբ եւ ծաղուզրախոսությամբ, մերձախոսությամբ եւ անիտաբանությամբ, տրտնջելով, դժգոհելով, բամբասելով եւ հայհոյելով մեղա Աստված ողջույն շնորհեցրե։ Մեղա ողջությամբ ձերածս, ագահելով, զրկելով, հարկանելով, սպանանելով եւ քարշոսացելով մեղ Աստված ողջույն շնորհեցրե։ Մեղ ամենայն հոգվածով, շինվածով եւ ամենայն անդամով մարդուս, հնգյած կարանով սիրեցեքի շարժմամբս, վերան բաց գոտնահարությամբ եւ այլ քարշներությամբ, հաճ եւ հայատ խոտորելով, զարացնոցն մեղանքելով եւ վերցնոցն չարժշաված ոլորտ մեղ Աստված ողջույն շնորհեցրե։ Մեղայոցից ցանցանով մահացումելով, հպարտությամբ, նախանձու, բարկությամբ, ծուլությամբ, ագահությամբ, որկրամոլությամբ, բերջախողությամբ եւ մասամբ սոցին մեր Աստուծո։ Աստված ողջույն շնորհեցրե։ Մեղ ամեն այդ պատվիրանած Աստուծո, հազարել ածնի եւ հրաժարել ածն, ձիվոչս անձնականսը կատարեցի, եւ ոչի հրաժարել ածն հերացան, զորեն սարը եւ որին ածն ներկացան, ի կարգս Քրիստոն էցան նորավիրեցա եւ գործովս անարժան գզա, գիտելովս չար կամ ապկորացա, եւ ի բանի ազգործոս ես ինձ են հերացա, բայինց, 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 զորն ասել կամ զորն խոստովանին, զիանքիր են համսանքին, անասել են անորենությունքին, աներել են ծավքիր են ամբշկել են բերքին մեր Աստված ողջույն շնորհեցրե։ Արձակես ես ես մեսի կապած մեղաց, մերոց աղաչենքս կես։ Ողորմ եսի ձեզ մարդասերն Աստված, երբ ողջույն շնորհեցի ամենայն անցանած ձերոց, խոստովանեցելոց և մոռացելոց։ Եվ ես կարգավս կանական իշխանության և հրամանավն Աստվածային քեզոր արձակիցը քեզբի եղիցի արձակել երկինս։ Նովին բանիվն արձակեմուս ձեզ համենայն մասնակցությունը հարցերոց, մի խորշոց, ի բանից և ի գործոց, անուն հոր և որդո և ողջույն սրբո և դարձյալ կամ ձեզ խորհուրդը սուրբ և գեղեցկող, զիզոր ինչ գործիցեք բարիս, եղիցի ձեզի բարե գործություն, և ի փառս հանդերձյալ կենացը ամեն Աստված Oh, yeah.
Thank you.
օգնյան, օգյայի բարձածոչոսա, այսը մետեր միջև ավիսյան։ Ես եմ հասել կերած, հարգը ձեր կերից բարձր,
բանալայն հանապատին եմ մերան։ Այս է հացը մոյեք միցիչ ալե, ծիվորումդից է ոգիս մանե, իմերանիցի։ Ես է բաց են կենաց մոյեք միցիչ ալե, եթե ոգուրդից է իաց այս մանե, կեց է իհանիթյան։ Եվ հացը զորես տաց մարմինի մեր, զորես տաց բաց են կենաց աշխարի։ Արկես տեր ասված մեր, Սուրբ Պաշիվը սաղաչեն սուկստեր, ծիսովան պրկես ես մեզ ինեղած երկեցուս տեշտորի բորբության յուրով, ամենակար տերասված մեր կեցո եմ որմյա, կեցո տեր եմ որմյա, պահպանիչ և հույս ավատացրով, Քրիստոս աստված մեր։ Այա, պահպանյա, որմյա, զազգը ծայով, եկեղեցի ծայով, ծայաստան աշխարս, եվս մեզ ընդովանյավ սուրբ և պատվական խաչիվըն քովի խաղաղության, կրկյա ազատյան, երևելի և անգրեկույն դշնամգույն արժանավորյակ ողության, պարավորել ասկեզ, ընդհոր և ընձնում փոքույն, այժմ և միշտ և ավիտյանս անգրիս։ Որնեցից ստեր ամենեջամ, Սիրելի ներկաներ, ամսու 30-ին շաբաթօրը պատարագը կան։ Սուրբ Թադեոս և Սուրբ Բարթոլմեոս առաքյալների կողմից ժամը 10-ին պատարագը կունենանք։ Սիրով սպասում ենք մարդկանց։ Տասանցկես։ Եվ շնորյան կատարյալ առողջություն, նշաննամ ամենահաղ խաչիքում, որով մարձերս տկարություն ազգի մարդկան և դատապարտեցերս թշնամի կելած և պրկությակներով, վս կյանք մեր և պրկություն, բարերակ և բազում Հորոցանապաս պարավորյան գովի ամենասուրբ երդությունը, այժմ եմ միշտ և ավիտյանս ավիտենից ամմեն։ Որորին մաղթում եմ կաչ առողջություն, ոգու եմ մարդի։ Որորին։
Ապստամբան է։